Սա մեր փոքրիկ, բայց շատ սիրելի քաղաքն է։ Մինոցմինդա անունով։ Այստեղ կարևորը ոչ թե ճարտարապետությունն է, այլ բարեհամբույր և հյուրընկալ վերաբերմունքը։ Գեղեցիկ է մեր քաղաքը տարվա ցանկացած եղանակին։ Այօրինակ հիմա ձմեր է, ամբողջ քաղաքը պատվել է հեքիաթային տեսարանով։ Մինոցմինդան հարուստ է իր սքանչելի բնությամբ։ Այստեղ գեղեցիկ են թե անտառները, թե լեռները, թե սարերը, թե ձորերը։ Հետզհետե սկսել են զարգանալ նաև ճարտարապետական կառույցները։ Կառուցվում են նորանոր շինություններ, հուշարձաններ, ժամանցի վայրեր, ինչը բնականաբար մեծ նշանակություն ունի տեղի բնակչության համար։ Այստեղ հիմնվում են նորանոր կրթական հաստատություններ, կազմակերպություններ, որոնք օգնում են երեխաներին ավելի լավ հաստատելու իրենց մտածելակերպը և ավելի լավ գործունեություն ցուցաբերելու հետագայում։ Քաղաքի աուրան փոխվել է, մարդիկ արդեն ունեն ժամանակակից մտածելակերպ։ Սակայն, ինչքան էլ փոխվեն մարդիկ, և փոխվի մեր քաղաքը, միևնույնն է, այն միշտ մեզ համար կմնա մեր սիրելի, ջերմ ու բարի Մինոցմինդան։